Ուզում եմ նոր շենքեր կառուցեմ, ավելի զարգացնեմ մեր երկիրը ճարտարապետությամբ, էլի, որ դիմագիծը լավ լինի մեր երկրի։ 11-ամյա Տարոնը դեռ Արցախում էր որոշել մասնագիտությունը։ Երևանում բնակություն հաստատելուց հետո ապագա ճարտարապետը նպատակ ունի նոր գիտելիքներ ձեռք բերել։ Հիմա մասնակցում է Կատալիս Ակադեմիայի ամառային դպրոցի դասընթացներին։ SWOT անալիզի դասներ հետաքրքիր է, օրինակ SWOT անալիզը պետք է, որ քո թուլությունները, ապագայի բաները իմանաս, ինչ ես անելու, որ մասնագիտություն ճիշտ ընտրես, կողմնորոշվես։ Մասնագիտությամբ ֆուտբոլիստ, բիզնեսում օնլայն գրքեր վաճառող, դարեհի երազանքներն են, որոնք պետք է ապագայում իրականացնի։ Դե իմ համար հետաքրքիր է ոնց ունենալ բիզնես, քանի որ մաման իմ մաման նույնիսկ ունի բիզնես, բայց ես եկա ստեղ սովորելու, որ իրան էլ կարողանամ նեմ համել, ես ինքս իմ բիզնեսը սարքեմ։ Անձնային աճից մինչև բիզնեսի կառավարում եւ ժամանակակից տեխնոլոգիաներ, սրանք Կատալիստ Ակադեմիայի կրթական ծրագրի հիմքում են։ Կատալիստ Ակադեմիան ունի մեծ պատասխանատվություն իր վրա վերցրած, որ ստեղծի մի այնպիսի պատանիների համայնք, որոնք հետագայում կստեղծեն հզոր ապրանքներ, ունենան լավ գործունեություն եւ դրանով իսկ կնպաստեն մեր հայրենիքի բարգավաճմանը։ Ակադեմիայի առաջնային ուսուցումը տևում է 6 ամիս, այն նախատեսված է 8-ից 18 տարեկան պատանիների համար։ Երբ 6 ամիսը ավարտում են, պատանիները ներկայացնում են իրենց ավարտական աշխատանքները որևէ ոլորտում, այն ոլորտում, որում նրանք իրենց պատկերացնում են մի քանի տարի հետո։ Այստեղ նորարարական ծրագրերը մշակում եւ դասավանդում է Պարուհի Ծադուրյանը։ Իրանք սովորում են օրինակ Python լեզուն, դրա միջոցով նաեւ իրանք սովորում են ոնց հետ կիրառել իրական ծրագրերի վրա։ Դպրոցից դուրս այլ ընտրանքային կրթություն տրամադրելով ակադեմիան փորձում է երեխաներին օգնել հասկանալ, որ նրանք կարող են ոչ միայն սովորել, այլ նաեւ փոխել։ Դասավանդման մոտեցումը պարզեցված է։ Մի քիչ ավելի փոքր վրցեր սերնդի համար տարբեր խաղային ոլորտում չգիտեմ, ինչ որ sense անիմացիաներով այդ ամեն ինչը դասավանդվում է։ Իսկ ավելի քիչ ավելի մեծերի դեպքում միանգամից sense գործնական քայլերով այդ ամեն ինչը բացատրում։ Ակադեմիան համագործակցում է նաև համալսարանների եւ դպրոցների հետ։ Ստեղծման օրվանից կարևորագույն նպատակներից է կամուրջ դառնալ կատալիստների, կրթական համակարգի ներկայացուցիչների եւ աշխատաշուկայի միջև։